Հնարավոր է պահպանել Սիբիրը, Սիբիրի տակ ակտիվանում է հսկայական թիկնոցը։ Սա մագմայի հսկա սյուն է, 2000 կիլոմետր տրամագծով։ Եվ այս սյունը վեր է բարձրանում և հալեցնում երկրի ընդերքը, դրա պատճառով է, որ Սիբիրը երեք անգամ ավելի արագ է տաքանում, քան մնացած մոլորակը, մշտական սառույցը հալվում է, եթե սա ճեղքում է երկրի ընդերքը, ինչը կարող է պատահել ցանկացած պահի, ապա դա նման կլինի հարյուրավոր ամերիկյան Յելոստոնի պայթյունի։ Որպեսզի մագմատիկ թիկնոցը չպայթի, անհրաժեշտ է իրականացնել արհեստական գազազերծում։ Սա այն գործընթացն է, երբ գիտնականները երկրի վրա անցք են բացում անվտանգ վայրում, այս փոսից դուրս կգա հենց այս մագման, մագմատիկ թինոցի ճնշումը կնվազի և համապատասխանաբար Սիբիրը չի պայթի։ Բայց նման մասշտաբների գազազերծումը շատ բարդ գործընթաց է։ Անհրաժեշտ է ստեղծել միասնական գիտական կենտրոն, որտեղ կլինեն գիտնականներ և մասնագետներ ամբողջ աշխարհից։ Ինչ անել այս տեղեկատվության հետ, անհրաժեշտ է, որ որքան հնարավոր է շատ մարդիկ իմանան այդ մասին, այդ ժամանակ մարդիկ կսկսեն պահանջել քաղաքական գործիչներից լուծում, և խնդիրը կսկսի լուծվել։ Ուղարկեք այս տեսանյութը սիբիրյակներին։